Հակակոռուպցիոն պայքարն առանց քաղաքացիների մասնակցության արդյունավետ լինել չի կարող։ Ապրիլի 22-ին Արարատ քաղաքում կոռուպցիոն ռիսկերը սոցիալական ոլորտում հանրային վերահսկողության մարտահրավերները թեմայով քննարկմանը համոզմունք հայտնեց Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության համագործակցության բաժնի ղեկավարի տեղակալ Խոսե Մարիա Մեդինա Նավորան։ Կոռուպցիան ինչի է բերում։ Նախ եւ առաջ այն չարիք է հասարակության համար։ Կոռուպցիան նաեւ իջեցնում է տեղական ինքնակառավարման մարմինների քաղաքապետարների հաշվետվողականությունը։ Պետք է բոլորը պատասխանատու լինեն կառավարման առջև մենք այս պահին հնարկում ենք ռազմավարություններ, գործողությունների պլաններ, բայց անհրաժեշտ է, որ այս պահին ընդգրկված լինեն քաղաքացիներ։ Մենք այստեղ ենք գտնվում, որ նպաստենք ու աջակցենք, ոչ թե լեկցիաներ կարդանք։ Քաղաքացիների մասնակցությունը հակակոռուպցիոն պայքարում կարևորեց նաև ՀԱԿ-ի Երևանյան գրասենյակի հակակոռուպցիոն ծրագրերի համակարգող Նաիրա Գյուլնազարյանը։ Առանց քաղաքացիների մասնակցության այս ամբողջ բարեփոխումները արդյունավետ չեն լինի, եւ այդ պատճառով մենք շատ ենք կարևորում և հասարակական կազմակերպությունների մասնակցությունը, և ոչ միայն, նաև մասնավոր սեկտորի մասնակցությունը այս գործում, մոնիթորինգի գործում։ Կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի ղեկավար Կարեն Զադոյանն անդրադարձ կատարեց սոցիալական ոլորտին, ներկայացնելով հակակոռուպցիոն ռազմավարությունը, ինչպես նաև ոլորտում առկա կոռուպցիոն ռիսկերը։ Մեր կազմակերպությունը, նաև կոալիցիան, միշտ հետամուտ է լինելու պետական մարմինների հետ խորը գործընկերական համագործակցության, որովհետև և հանրության նպատակը, և պետական մարմինների նպատակը մեկը պետք է լինի՝ մատուցել մեր բնակչությանը, որակյալ արդյունավետ ծառայություններ նաև սոցիալական ոլորտում։ Ողջույնի խոսքերին հաջորդեցին զեկույցներ սոցիալական ոլորտում առկա հիմնախնդիրների և դրա նկատմամբ իրականացվող հանրային վերահսկողության մարտահրավերների վերաբերյալ։ Կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի օգնական Ռիմա Սարգսյանը ներկայացրեց ծրագրի իրականացման առաջին տարվա արդյունքները։ Նա տեղեկացրեց, որ Երևանում ու 5 մարզերում տեղի են ունեցել հակակոռուպցիոն բնույթի բազմաթիվ սեմինարներ ու դասընթացներ, իսկ լավագույն արդյունքը հակակոռուպցիոն կոալիցիայի ստեղծումն է։ Հիմնադրման ժամանակ շուրջ 70 քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ, ինչը բավականին մեծ թիվ է մեր իրականության համար և հենց ուն հակակոռուպցիոն ոլորտում պայքարի համար։ Միջազգային փորձագետ Քարլ Օլբրիխտը ներկայացրեց ոլորտային վիճակագրությունը, խոսելով սոցիալական ոլորտում հանրային վերահսկողության մարտահրավերներից և ԿՀԿ-ների հակակոռուպցիոն կոալիցիայի գործողություններից։ Փորձագետ Մարատ Ատոմյանն անդրադարձավ սոցիալական ապահովության ոլորտը կարգավորող իրավական ակտերին, ներկայիս իրավիճակին, մարդու իրավունքների պաշտպանի զեկույցներին և ներկայացրեց դատական պրակտիկան։ Կոռուպցիոն ռիսկերը սոցիալական ոլորտում հեյա ուսումնասիրությունով կիսվեց կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի իրավախորհրդատու Արնոլդ Վարդանյանը։ Զեկույցներին հաջորդեց քննարկում, մասնակիցներն առանձնացրին մտահոգող ոլորտները։ Զարգացման կենտրոն կրթադաստիարակչական ՀԿ-ի նախագահ Ռիպցի Մեհովանիսյանը խոսեց հասարակական կարծրատիպերից, առաջարկելով լուրջ աշխատանք տանել կրթական համակարգում։ Այստեղ կա լուրջ կարծրատիպերի խնդիր, այսինքն հասարակության այն հատվածի հետ, որ հիմա դուք աշխատում եք, որևէ արդյունք շոշափելի արդյունք չի արձանագրի մոտակա 5-6 տարիների ընթացքում, որովհետև եթե փորձենք վիճակագրությանը նայենք, 10 դեպքից երևի 2-ը կաշխատեն իրենց իրավունքները պաշտպանել։ Բայց եթե ուզում ենք, որ կարծրատիպերը կոտրվեն, պետք է լուրջ աշխատենք կրթական համակարգի վրա ու աշխատենք այն հասարակության այն սեկտորի հետ, որի քաղաքացիական գիտակցությունն է դեռ ձևավորվում։ Այսինքն, եթե մենք աշխատենք դպրոցներում։ Առաքելություն Հայաստան բարեգործական հասարակական կազմակերպության անդամ Զարուհի Սարգսյանը բերեց պարզ, սակայն տարածված մի օրինակ՝ հոստային բաժանմունքներում թոշակներ և նպաստներ տալիս։ 17,000 նպաստից 500 դրամ պահում է աշխատակիցը։ Դիմեցի, ասում, ինչու ես պահում։ Չէ՞ որ նպաստը 17,000 է, ինչու ես 500 դրամ վերցնում քեզ։ Ասում է, ինքը ինձ ասել է 500 դրամը պահի, դիմում եմ Շահարուին, ասում, այդպիսի բան եք պայմանավորվել արդյոք։ Ասում ես, ոչ, ես էլ զարմանում եմ, թե ինչու են ինձ պակաս տալիս։ Ուրեմն ստիպեցի, որ այդ պահին տալ, բայց ամեն անգամ չես կարող ներկայ լինել այդ պահին, որ հետ կանգնեցնես այդ գործից։ Բոլոր հոստային բաժանմունքներում կապ չունի, թե որտեղ է, պահումները անում են։ Վերջում մասնակիցները խոստացան ներկայացնել սեփական առաջարկությունները պետական մարմինների աշխատանքն ավելի արդյունավետ դարձնելու համար։